սարեպ այդ ձեր, բայց իմ սրտում քարտեր տար, խնդում եմ են ամեն ինչ, ինչը տեսնում եմ, ինչը զգում եմ, ինչ ինձ է սոր, թե լադրում այմ գրիչը, ասա ինձ խնդրում եմ, ինչու է շուտ գալիս վերջը, են ամեն ինչ ինչի համար մենք ապրում ենք, սպասում ենք, հասնում ենք, բայց ցավոք կորցնում ենք, հասնելուց ցնծում ենք, կորցնելուց ցնդում ենք, բայց մեկը պնդում ենք ու պիտ մնում ենք, հետո սթափվում ենք ու պայքարում ենք, բայց միայն դարում ենք, որ վերջում հիասթափվում ենք, հափվում ենք, ինչպես շուրը գետին ու նմանվում ենք, առաջ շուր գետին, ամեն ինչ չորչոս կողմս, քար ու հող, դող մարմնիս մեջ, որ չի կրկին նույնիսկ հողը, երևի կանգստանամ, երբ որ մարմինս պատի հողը, ու երևի հենց սա էլ կլինի վերջին տողը, դեր տարին, երբ որ գա ժամանակ